Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը և բում զովացուցիչ ըմպելիքները։ Energia te sume set boom best. Versa hache link set boom best. Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, նույն օրը, նույն ժամին 21 TV-ի եթերում, երբ երգում են մեծերը, հեռուստանախագիծն է, իսկ դա նշանակում է, որ եթերը մեծերինն է, այսօր լսելու ենք նոր ու գեղեցիկ կատարումներ, ինչպես նաև լսելու ենք հրաշալի մեր ժյուրիին, նրանց խոսքերը, նրանց դիտարկումները, ինչու՞ չէ նաև նրանց ոչերն ու այոները, որից հետո էլ իհարկե անելու ենք մեր քննարկումը մեր YouTube-յան պաշտոնական էջում, որին էլ սիրով առաջարկում եմ, որպեսզի բաժանորդ հորդագրվենք, երբ երգում են մեծերը հեռուստանախագիծն է 21 TV-ի եթերում։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ անպայման ներկայացնել մեր հավատարիմ ու անդավաճան գլխավոր հովանավորին, Ջերմուկ գրուպ ընկերությանը, իր Ջերմուկ, բյուրեղ և բում բեստ ապրանքանիշերով, ինչպես նաև մեր մեծ շնորհակալությունը սրահը տրամադրելու համար Աստաֆյան Հոլին, իր հրաշալի ու արհեստավարժ խոհանոցով, ինչը արդեն հասցրել ենք համտեսել, իսկ ես ուզում եմ ներկայացնել այս պահին մեր անդավաճան, մշտական ու արհեստավարժ ժյուրիին։ Եվ այսպես ժյուրիի նախագահ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գայանե Հովանեսյան, Ալիխանյան ստուդիոյի և Ալիխանյանս պրոջեկտի հիմնադիր ղեկավար, երաժիշտ ու մեր լավ ընկեր Արթուր Ալիխանյան, Հայաստանի Հանրապետության ազգային նվագարանների պետական նվագախմբի մեներկչուհի, ինչպես նաև ակունք ազգագրական երգի պարի համույթի արտիստ Եվա Եգանյան, երգիչ, միջազգային մրցույթ փառատոնների դափնեկիր, Շառլ Ազնաուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնորեն Վրեժ Կիրակոսյան։ Դե ինչ, մեր ժյուրիի գործ իսկապես բարդ ու պատասխանատու է, մաղթենք նրանց համբերություն, ուժ, կորով և շարունակելով մեր ընթացքը, ուզում եմ մի գեղեցիկ քառատող ասել, որը շատ համահունչ է մեր այսօրվա ծրագրին և ընդհանրապես բոլոր ծրագրերին։ Պարզունակն ու մշակույթը չունեն որևէ եզրեր, երնեք նրանց, ովքեր կրում կամ գիտեն արժևորել։ Սա է ազգի գույնն ու դեմքը, պարտադիր ու աներեր, ուշքի եկեք, հայի երգը անտունին է հորովել։ Շարունակում ենք մեր ընթացքը և այստեղ եմ ուզում արդեն հրավիրել մեր առաջին մասնակցին, Ռաֆիկ Ռաֆայելյան, 80 տարեկան, Աշուղաշոտ, ուր է, դիմավորենք։ Odinam kankoshu
Շնորհակալություն, աշուղաշոտ, ով դու գուսան, կամ ինչպես իսկական այսպես ասած վերնագիրն է, ուր է երգը լսեցինք, Ռաֆիկ Ռաֆայելյան, այս ծափ հարությունները ձերն են, շնորհակալություն հայտնենք Արտուրին, մեր տաղանդավոր դուդուկահարին, և իհարկե լսենք ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունեն ձեր այս բարդ երգի կատարման հետ կապված, և Եվա Եգանյան, խնդրեմ. Պարոն Ռաֆիկի մեգրածոր ձայնը այսպես հոսում էր, հորդում էր հոգուց, Շնորհավորում եմ ձեզ, շատ լավ կատարում էր, դուք ամբողջովին երգը զգում էիք, նվագակցությունը լսում էիք, առաջ չէիք ընկնում, շատ գեղեցիկ էր, ես հավանեցի և իհարկե այո։ Շնորհակալություն, առաջին այոն ունենք, Արտուր Ալիխանյան, խնդրեմ։ Միանալի կատարում էր, խոսք չկա, ձեր տարիքին, ձեր ընտրած բարձ ստեղծագործությունը,
Ievan mănâncă asez. Zgalov era asta ca nu sună, e valen, e valen. Șad la ver, mi hat hântran cu nem, mi mius parapunct ne jamanak, mi hat hântran. Textain aveli pars. Vor lini. Parain aveli pars lini. Aveli hascanali lini. Շնորհակալություն միանշանակ այո։ Շնորհակալություն։ Երկու այո ունենք Օրեշ Գիրակոսյան։ Բարթագույն ստեղծագործություն, որին որ այդ ժանրի կատարողները շատ զգուշությամբ են մոտենում։ Դուք շատ գեղեցիկ կատարեցիք հոգով։ Ես ի սկզբանե ասել եմ, որ ունեք երաժշտական շատ մեծ զգացողություն ձեր մարմնում եւ դա փոխանցում եք անկախ նրանից, ինչ որտեղ ֆարշ է հնչում, ինչ որտեղ այլ անցում է տեղի ունենում, դա ես ի նկատի ընդհանրապես չեմ առնում։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել արդեն երկու եթերը մեզ հետ է մեր հրաշալի դուդուկահարը, Արտուրին շնորհակալություն, շատ գեղեցիկ նվագակցում է, եւ ձեզ այո, շնորհակալություն։ Երեք այո ունենք եւ լսենք ժյուրիի նախագահին, Գայանե Հովանեսյան։ Ես էլ հավանեցի ձեր կատարումը, ապրեք, շնորհավորում եմ, այո։ Շնորհակալություն։ 4 այո ունեք, ձեզ շնորհավորում ենք եւ ճանապարհում կհանդիպենք հաջորդ եթերներում։ Շնորհակենք մեր ընթացքը եւ այս պահին ուզում եմ մի կարեւոր ինֆորմացիայի մասին խոսել, որ իսկապես շատ կարեւոր է։ Ես ուզում եմ մեր մեջ շնորհակալությունը հայտնենք Ալիխանյան ստուդիոյին, որտեղ ընթանում են բոլոր այս փորձերը, որտեղ մեր մասնակիցները գալիս են եւ մեր արհեստավարժ նվագախմբի կողմից արժանանում ջերմ ընդունելության, արհեստավարժ նվագակցության, իսկապես շատ բարդ է եւ այդ գեղեցիկ ու պատասխանատու գործը իր վրա վերցել է Ալիխանյան ստուդիոն։ Եկեք ծափահարենք նաեւ մեր նվագախմբին, իդեմս գործիքային մասի ղեկավար Արեգ Արուստամյանի եւ շնորհակալություն հայտնենք, ինչպես նաեւ ուսուցչին Դավիթին, ով աշխատում է էստրադային ժանրում, պատրաստում մեր մասնակիցներին։ Իսկ հիմա շարունակենք մեր ընթացքը, դիմավորենք հաջորդ մասնակցին, Աշուխ Շերամ, Մազերդ Ոսկեշող, երգում է Սվետլանա Եղիազարյանը, դիմավորենք։ Oh,
Svetlana Yeghyazaryan, Ashukh Sheram, Mazeret Voskeshogh. Շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, հրաշալի մեկնաբանման համար։ Լսենք ժյուրին, Արթուր Ալիխանյան։ Ես ուզում եմ միարստալ, ուզում եմ հասկանալ ուրիշ ժանրում փորձել եք, երգում եք ուրիշ ժանրում։ Փորձել եմ կոմպոզիտորական երգեր երգում։ Ես ասում եմ այո ու կուզեմ, որ մի քիչ շեղվենք էլի, որտեվ շատ-շատ է ժողովրդականը, չէ՞ դա վատ չի, բայց ձեր ձայնային տվյալները իմ կարծիքով թույլ է տալիս, որ նաև այդ ժանրում հանդես գաք։ Շնորհակալություն, առաջին այոն արդեն ունեք, հանգիստ շունչ քաշեք, Վրեժ Կիրակոսյան։ Սվետլանան վերադառնում է նախագիծ, անցած հաղորդմանը կորցրել էինք Սվետլանային։ Շնորհավորում եմ, գեղեցիկ կատարում էր, ավելի ամուր, ավելի վստահ, և մի վախեցեք, ամեն ինչ շատ լավ է, գեղեցիկ է, այո։ Շնորհակալություն, երկրորդ այոն ունեք, Եվա Եգանյան։ Մազերը ոսկեշող, ձայնը ոսկեշող, մեր տիկին Սվետլանան այսօր շատ գեղեցիկ կատարեց, Աշուխ Շերամի գոհարներից մեկը, Մազերդ ոսկեշող երգը ես հավանեցի և ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, և ժյուրի նախագահ Գայանե Հովանեսյան։ Դե արդեն այնքան բան ասվեց, որ ավելացնելու ոչ մի բան չունեմ, միայն կուզնայի ցանկանայի, որ ավելի վստահ երգեք, հա, այդ մի քիչ վստահությունը ձեր մեջ մի քիչ կաղում է, կարծում եմ, որ հետագայում ամեն ինչ լավ կլինի, ապրեք, այո։ 4 այո ունեք, շնորհավորում եմ ձեզ, դուք անցնում եք հաջորդ փուլ, կհանդիպենք արդեն հաջորդ փուլում։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտող, հաջորդիվ պետք է լսենք Նվարդ Հովակիմյանին, իր գեղեցիկ ու էստրադային կատարմամբ, եկեք նրան հրավիրենք բեմ և վայելենք այդ կատարումը։ Նվարդ Հովակիմյան։ Il triche avec ma vie, il dit des moments tôt, mais moi je vois tout ce qu'il dit. Les chansons qu'il me chante, les rêves qu'il fait pour d'eau, c'est comme les bambas montent, ça file blanc quand il bleu. Je vous raconte des histoires en écoutant sa voix, c'est pas vrai ces histoires, mais moi j'y crois. Sans jamais dire je t'aime, c'est rindu au cinéma, mais c'est au pareil au même. C'est film en marais blanc qu'il mange mais de son foie. C'est Barga et Morgan, on se passe ensemble à tout soir. Je vous raconte des histoires en écoutant sa foi. C'est pas vrai ces histoires, mais moi j'y crois. Mom!
je crois tout ce qu'il me dit. Covachimian, este apărut de samare în hânciu, duc mec laiza mineliec, mec patrisă casec, șat la vespes pohfu mec, anțal pulum vișumec vor gânciuhi eic, oci ciorni ece, se vor acace, la vișumec, e vinci pe snaie, mer herostati toca de bolor, bolor ieluitnere, vișumec, e mec nabanuțunerum, zezie vas nășumec, cartu mec arțioc. Ai mai ecranit, ai snora caluțun haitnec, zez hete vorni. Snora caluțun hete vorni. Aha. Իսկ դուք բաժանորդագրվեք մեր պաշտոնական ալիքին, որպեսզի տեղյակ լինեք 21 TV, թե երբ երգում են մեծերը նախագծից, թե մյուս ուրիշ հետաքրքիր նախագծերից եւ թողեք ձեր մեկնաբանությունները։ Տիկին Հովակիմյան, հիմա ես կարծում եմ, որ պետք է մենք ժյուրին լսենք, բայց ես կարծում եմ, որ ճիշտ կռահեցի, որ դուք փոքրինչ վատառող չեք, հա, այսօր դե կարծում եմ ժյուրին հաշվի կառնի դա եւ լսենք Գայանե Հովանեսյանին։ Դե ինձ էտա, որ հաշվի առնենք, որ նվարդ է այսօր կոկորդը մի քիչ լավ վիճակում չի, որովհետև ես գիտեմ, եթե ինքը առողջ լինի, ինքը ավելի ինքը շատ լավ կկատարեր այս երգը, որտեղ այս երգը իրեն շատ սազում է, բայց հաշվի առնելով նվարդի այսօր մի քիչ հիվանդ վիճակը, ամեն դեպքում ես ասում եմ այո։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Ամեն ինչ տեղն էր, հիվանդությունը չէր խանգարում, ընդհակառակը այն մեղմ հատվածները, որտեղ որ հիվանդությունը խանգարում էր, որ ավելի մեղմ լինեիք, ավելի գեղեցիկ էր։ Այս ստեղծագործությունը խաղարկային է իր տեսակով, եւ գիտեք ինձ ինչ դուր եկավ նվարդ, բայց պահ փոքրիկ կտորներ էր, որ դուք մտնում էիք, էլի ուզում էի, որ ամբողջ երկի ընթացքում, այն որ ձեր կտրել էիք ոտքին ու երկում եք, հետո սենց ամփոփվեցիք, շատ սիրուն էր, էլի այդ պետք էր անել մի քիչ ավելի երկար, որ վայելեիք եւ դուք եւ հեռուստադիտողը։ Այո ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն Եվա Եկանյան։ Երկը ձերն էր, կերպարի մեջ էիք, կատարումը լավն էր, ես ասում եմ այո։ Շնորհակալություն Եվա Արտուր Ալիխանյան։ Ձգտում կա, փոփոխություն կա, ու ես շատ ուրախ եմ, որ առաջի փուլում դուրս մնացի, որտեղ հիմա ավելի լավ առաջի եթերաշրջանում դուրս մնացի։ Ձգտում կա, այսինքն տարիքը եւ մնացած ոչ մի բանը կապ չունի, եթե մարդը ունի ձգտում ու փոփոխությունը շատ-շատ է, դու կարող ես ինքդ դնել քո ելույթները ու համեմատել։ Այո։ Իդեպ ես կուզենամ մեր ձեր ուսուցչին, մեր ողջունները փոխանցենք մեր լավ ընկերոջը, շնորհակալություն Դավիթին։ Դավիթ ջան, շատ գեղեցիկ ստեղծագործություններ եք ընտրում եւ մատուցման ձևը եւս շատ լավն է, ողջուններս մեր պրոֆեսիոնալ ընկերոջը։ Շնորհակալություն եւ ձեզ 4 այոյով ճանապարհում ենք դեպի հաջորդ փուլ։ Խեչոյիկինը եթե տղա է բերել, ուրեմն մեզ համար պետք է երկի Հրանտ Թազայանը, ում էլ հրավիրում եմ այստեղ։ Մուրազին ասա, մարդի վտա է, խեշոն պապագետ, վերջ
7 serat, murazina asta. Հեչոյի կինը տղա է բերել, Հրանտ Թազայան այս ծափերը էկրանից այն կողմ ձերն են, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, լսենք ժուրին, տեսնենք ինչ կարծիք ունի, Արթուր Ալիխանյան, խնդրեմ։ Ընդհանուր դրամատրությունը լավ էր, ինտոնացիոն խնդիրում էինք, հա, Վրեժ ջան, գրեթե ամբողջ երգը ինտոնացիոն խնդիր ունեինք, այսօր ասում եմ ես այո, բայց խնդրում եմ ես ինտոնացիայի վրա ուշադրություն դարձնեք, երևի Արթուրն էլ մեր տաղանդաշատ ընկերն էլ կհաստատի, և մյուս անդամներն էլ… Հետաքրքիրը, որ այդ խնդիրը նաև անցյալ փուլում կար, երբ լեռներ հայրենին մեր մասնակիցը, և նաև նվագախմբի այոները միացրեցինք, և մեր մասնակիցը անցավ հաջորդ փուլ։ Հա, ես կխնդրեմ, որտեվ ամեն անգամ չի կարա դա լինի, ես չեմ եղել նախորդ փուլում, բայց նայել եմ, հետևում եմ և նկատել եմ նույնը։ Չգիտեմ, ես ասում եմ, այո, հիմա կանցնի, թե չէ, ընկերներիս խոսքից է կախված։ Ասում եմ, այո, և ինտոնացիան ուշադրի լինենք։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Քանի որ մենք արդեն ծանոթ ենք, թե դուք ինչպես եք լսում, ինչպես եք երգում եւ այլն, մեզ համար եւս անհասկանալի էր, նաեւ մտածում ենք, եթե բարձր ինչ-որ տոնայության մեջ լիներ, միգուցե ինչ-որ խնդիր լիներ, ինչքան իջնում էիք, այնքան ավելի կախ էիք երգում եւ ինտոնացիոն այդ խնդիրը կար։ Չգիտեմ, միգուցե ստեղծագործությունը ձերը չէր, միգուցե այս պահին մարդ եք, հիմա բոլորիս մոտ էլ պատահում է, դրա համար ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Պարոն Թազայան, ես շնորհավորում եմ ձեզ, կոսվեց արդեն ինտոնացիոն խնդիրների մասին, ես բան չեմ ասի, ինձ համար մի փոքր ծանր կատարում էր, որպես 6-8 ավելի թեթև կցանկանայի, որպեսզի դուք կատարեիք և զգայիք երգը, բայց ընդհանուր առմամբ գոհ եմ և ասում եմ այո։ Շնորհակալություն, և ժուրիի նախագահ Տիկին Հովանիսյան։ Իմանալով ձեր պոտենցիալը, որովհետև դուք ինչքան որ ելույթ եք ունեցել, միշտ լավ եք ելույթ ունեցել, նույնիսկ ես միշտ ասում եմ, որ չգիտեմ, ես ձեզ օրինակ տեսնում եմ ֆավորիտ, և խնդրում եմ իմ հույսերը չխափանեք, որովհետև այսօր իրոք ձեր կատարման մեջ կար բավականին ինտոնացիոն այսպես խախտումներ, հույսով եմ, որ մյուս փուլին այդպիսի բաներ չի լինի, այո։ Այն ինչ որ ասեց, ես կուղեմ, շնորհակալ եմ բոլորիս հետ։ Շնորհակալություն և ձեզ, դուք հաջորդ փուլում եք, ճանապարհենք մեր մասնակցին։ Հաջորդ մասնակիցը Այդա Կարապետյանն է, ու մեզ համար կերգի Աշուղ Հավասու, Նազենազ գեղեցիկ երգը, եկեք դիմավորենք մեր մասնակցին։ Ես անամբեր ճան
Այդա Կարապետյան, Աշուխ Հավասի, Նազենազ գեղեցիկ երգը, շնորհակալություն, կարող եք արդեն հանգիստ շունչ քաշել, ամեն ինչ վերջացավ, ամեն ինչ ավարտվեց, հիմա պետք է արդեն ժյուրին իր խոսքը ասի, Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Այդա, շատ գեղեցիկ, բեմական, հանդերցանքով, գեղեցիկ պարում էիք, բայց ունեք թե ինտանացիոն, թե ռիթմիկ խնդիր, ես մի քանի անգամ շեշտել եմ սրա մասին, իսկ նախագիծը այնպիսին է, որ պետք է ի վերջո դուք կարողանայիք այս ամեն ինչի մեջ, այս վազքի մեջ ընկնել և կամաց-կամաց դեպի բարելավում գնալ։ Ներողություն եմ խնդրում, բայց քանի որ մենք արդեն պետք է հասկանանք, որտեղ է ավելի հստակ երաժշտությունը, որտեղ է ավելի հստակ ռիթմիկ զգացողությունը, որտեղ է ավելի, այսինքն այդ ամեն ինչը միասին պրոֆեսիոնալ ինչ-որ մի կետի տանում, դրա համար ես ձեզ պետք է ասեմ, ցավում եմ, ներողություն, ոչ։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Տիկին Այդան, գեղեցիկ հանդերձանքով, գեղեցիկ պաճուճանքով, բայց ոչ այնքան լավ կատարմամբ այսօր ներկայացավ մեզ։ Տիկին Այդա ջան, զգացվում էր, ինչքան շատ եք ուզում, որ շատ լավ կատարում ցույց տաք, բայց այդքան էլ չհաջողվեց այսօր ձեզ։ Ցավոք սրտի, ես էլ եմ ասում ձեզ ոչ։ Շնորհակալություն, երկու ոչ ունենք, տեսնենք ինչպես կփոխվի պատկերը կամ չի փոխվի։ Արտուր Ալիխանյան։ Ես ուզում եմ տենց պոզիտիվ, պարով, տենց լավ տրամադրությամբ ձեզ ասեմ ոչ, կարելի է։ Շնորհակալություն, շատ լավ է, դուք գույն եք, դուք շատ սիրուն, շատ ամեն ինչ գծած, սիրուն գնաց, բացի վոկալից, բայց վոկալի մրցույթը, շնորհակալություն, Տիկին Այդա։ Շնորհակալություն, Գայանե Հովանեսյան։ Տիկին Այդա ջան, դուք միշտ այնքան գեղեցիկ եք, այնքան ճաշակով, իրոք, ես ամեն անգամ, որ ձեզ բեմում տեսնում եմ, ես ձեզանից ուղակի հաճույք եմ ստանում, էլի, բայց այսօր վատ էր ձեր կատարումը, չգիտեմ, թե հուզմունքը ձեզ խանգարեց, լարվածությունը ձեզ խանգարեց, չգիտեմ, բայց կներեք, հազար ներեղություն եմ խնդրում, ոչ։ Տիկին Այդա, քանի որ մրցույթ է, լինում են և հիասթափություններ, նու կարծում եմ դուք չեք հիասթափվի և կշարունակեք մնալ մեր նախագծի մյուս անդամների հետ և հետևել նրանց կատարումներին, իսկ 21 թիվին ձեզ տալիս է շնորհակալագիր, որպես գեղեցիկ հուշ այս նախագծին մասնակցելու համար և իհարկե մենք ձեզ բաց չենք թողնում, շատ հնարավոր է, որ նախագծերում դեռ մասնակցեք, դեռ հանդիպենք, հաջողություն ձեզ։ Ճանապարհենք մեր մասնակցին, Այդա Կարապետյան։ Ալեքսեյ Հեքիմյան, Գարուն է գալիս, երգում է Գագիկ Մարկարյանը, դիմավորենք։ Ձեր հալվել դարձել է առու Դարձել է առու, դարձել է վետար, Արաքսի հունոն, գնում է ռու, գնում է լցվում է, սովը անհատակ, հոգնած թևե, Կրծքին դեր խոնավ, ծավեն է նրա, Արագիլ դիչեր,
taxi api hangastanume mi votki vera yergin ku yergin mesanen talis dernere batsek garune galis dernere batsek dernere batsek garune galis garune galis Ahtur nachturin il girgne canchu irarem parvu Zartunti zarpat, benutun de șânciu, ca ume mehun jit, acna mometat. Ogne mai rucean, herșvanchit dogu, Watch me deep, Ternere batek garune gale garune gale garune gale Շնորհակալություն Գագիկ Մարկարյան Ալեքսեյ Հեկիմյան, Գարուն է գալիս, շնորհակալություն, բավականին բարդ երգ էիք վերցրել, մեծ ձայնածավալի, տեսնենք մեր ժյուրին ինչ կարծիք ունի, Եվա ջան, երգել ես այս երգը երբևէ? Իհարկե, երգել եմ. Երգել ես, գիտես ինչ բարդ երգ է. Այո, եւ բարդ երգ է, երաժշտության առումով եւ խոսքերի առումով. Սահյանի այս ճկնաղ բանաստեղծությունը, որ բավական երկար է եւ պարոն Գագիկը եւ երաժշտությունն էր մարսել եւ խոսքերը ինձ դուր եկավ այս կատարումը եւ իհարկե ես ասում եմ այո։ Շնորհակալություն Վրեժ Կիրակոսյան։ Գարուն է գալիս, շատ լավներ, ինձ դուր եկավ։ Ես այս երգը շատ եմ սիրում ու այս երգը եթե կատարում են, ուրեմն պետք է հոգով երգեն։ Ու դուք հոգով կատարեցիք ու փոխանցեցիք այն ինչ որ պետք էր։ Շնորհավորում եմ ձեզ, այո։ Շնորհակալություն։ Անկեղծ շատ կար թերություններ էլի, բայց հա իրոք անկեղծ։ Բայց ես էլ եմ շատ սիրում ես երգը, շատ հոգի կար։ Հարգում եմ ձեր տարիքը։ Փորձենք ձեզ լսեմ մյուս փուլում։ Ասում եմ այո։ Բայց թերություններ կար։ Շնորհակալություն եւ նախագահան։ Ինձ դուր եկավ ձեր կատարումը, ամեն ինչ շատ լավ էր, այո։ Շնորհակալություն, դուք անցնում եք հաջորդ փուլ, շնորհավորում եմ ձեզ։ Աշուղ Ռազմիկ Յարարի երգում է Լաուրա Հակոբյանը։ Okay.
Laura Hakopian, Ashur Razmik, Yarari, Shnorakalutyun, Lain Zhptatsek, Amen Ban Arten Zeruseri Yetevum e. Tikin Laura, shat lav tramadrutyun a, zezanits lav energia a galis dranits a vor esteg lav tramadrutyun e. Yev ka iharke voroshaki khntirner katarman het, yev ritmik, yev naev intonatsion, shat shat khntirner kan, voronk vor petke չգիտեմ, գնալով նաև նախորդ ես մասնակցին եւս ասացի, որ գնալով դուք պետք է այդ խնդիրները հաղթարեք եւ ավելի կատարելագործվեք։ Մի փոքր ինձ այս անգամ անհասկանալի էր ձեր կատարումը եւ չգիտեմ, այս անգամ ես կարծես թե ոչի եւ այոյի մեջ տեղում եմ, բայց ես կընտրեմ կարծես թե ոչ։ Շնորհակալություն, Արտուր Ալիխանյան։ Տիկին Լաուրա, եթե ինձ ձեր կերպարը որպես արտիստ, ձեր այդ հակուկապը, ձեր այդ համադրությունները 100%-անոց 100-ը, վոկալի համար ներողություն եմ խնդրում, դուք ամբողջ երգը, գրեթե ամբողջ երգը երգել եք ֆալշ։ Դուք կանաչ եք հագել, ես սիրով կուզեի կանաչ տայի, բայց Կարմիրն էլ ասում կանաչի հետ, Կարմիր։ Եվա Եգանյան, խնդրեմ։ Կարմիր է կանաչի հետ, արցախյան տարազն է։ Տիկին Լաուրա ջան, չեմ ուզում խոսել թերություններից, ես ուղղակի ասում եմ այո։ Շնորհակալություն, ունենք երկու ոչ եւ մեկ այո, եւ հիմա խոսքը Գայանե Հովանեսյանինն է։ Տիկին Լաուրա ջան, ես ասում եմ այո։ Հիմա մենք որոշենք, որտեվ երկու այո կա եւ երկու ոչ։ Հիմա մի փոքրիկ էսպես խորթակցենք եւ ես վերջի խոսքը կասեմ դες, լավ։
Ինչեւ իրենք խորհրդակցում են, ես ձեզ մի բան ասեմ թաքուն, որ մեր ժյուրին շատ բարի է, բացի նա որ անաչառ է եւ միշտ մեղմ է վերաբերում մեր մասնակիցներին եւ միշտ նրանք այոյով անցնում են, ես թաքուն եմ ասում, որ միայն ես ու դուք լսենք եւ ոչ մեկ չլսի, հատկապես ժյուրին։ Տիկին Լավրա ջան, մենք նոր խորհրդակցեցինք, շնորհավորում եմ ձեզ, այո, դուք անցնում եք մյուս փուլ, բայց խոսքեք տալիս, որ լավ պատրաստվելու եք։ Շնորհակալություն, շնորհավորում ենք, ճանապարհում ենք մեր մասնակցին։ Մեր հաջորդ մասնակիցը Սերյոժա Դանիելյանն է, ով կերկի մեզ համար Աշուխ Աշոտի Զանգեզուրի բարի ծնունդ երգը։ Դիմավորենք մասնակցին։ Նորից երջան հիշեցի ես սևունքերը, ոս մորանամ քանի որը կա ջոսերը, բաժակից մեջը միշտ ես մում եմ վարպատքեր, հերանատեմ ես իմ կյանքում կեզ նոտարված, ճահել եմ ես ինձ մի խպիր ես սիրո հարված, ու ծաղկավար ձանգ ես ուրի բարի ծենում, հազար տեսակավար թերից ես արեսենում, շատ բարի է հասնիվ մայրը, ուղիտ մատալ զանգ է զուրն է ծնդավայրը, մենք է գիրքիրի գոնել ես է մանուրսայնը, հելանը դեմեն ես իմի կյանքում կեզ նովը տարված, ճահել եմ ես ինդ մի խպիրը սիրո հարված, դու ծաղկավար զանգ է զուրի բարի ծեն, Sagavar te dite sare senu Helana de miesco kan kum siru tarava Chahle miesin de mi khapir siru harava Inzasumen nashu gashut yare ture Ասում եմ ես սրտիս միջին նամի հուրեն, սերտերունքը տուժել ծակով մի սուրը բոշեն, հելանատ եմ ես իմ կյանքում կեզ նով տարվատ, ճահել եմ ես ինձ մի խապիր ես սիրո հարվատ, դու ծաղկավար զանգ ես ուրի բարի ծենում, հատար տեսակվար թերից ես Սերյոժա Դանիելյան, Աշուխ Աշոտ, Զանգեզուրի բարի ծնունդ, շնորհավորում եմ ձեր գեղեցիկ կատարման համար, հիմա լսենք ժյուրին և այսպես Վրեժ Կիրակոսյան, խնդրեմ։ Ես մի հարց եմ ուզում տալ, որքանով որ ծանոթ եմ այս ստեղծագործությանը, երբ որ փոքր ժամանակ ժողովրդական ժանրում էի երգում, Գուսան Աշոտ է տեքստում գրված, եթե չեմ սխալվում, իսկ ինչու Աշուխ Աշոտ, չհասկացա, տեքստը փոխել եք, այս ինչ-որ էպիսի բան կա, այսինքն Աշուխ Գուսան Աշոտ է, թե այսպես ինչ-որ տարբերություն կա։ Ես պատասխանեմ մասնակցի փոխարեն։ Քանի որ հա դուք եք աշխատել հարակություններում, տարբեր ձևով է գրված, ինչու Գուսան եւ ինչու Աշուխ, եթե հիմա սկսեմ բացատրել, մեր մի հաղորդում էլ պետք է, որպեսզի ես չենք փոխել։ Ես ծանոթ եմ շատ ջահել ժամանակներից, Գուսան Աշոտ էր։ Դուք բնագիրը չեք կարող նայել, որտեղ Աշոտ Դադալյանի ձեռագիրը դուք չեք տեսել, իսկ ես տեսել եմ ամենահին ձեռագրերում, որտեղ նա Աշուղ է, իսկ Աշուղը արաբերեն է Էշխ բառից, որ առաջացել է եւ նշանակում է սեր, եւ մեր Աշուղները իսկապես Աշուղ են, եւ ոչ թե Գուսան, որը նախաքրիստոնեական ժամանակահատվածի մեր արվեստն է, մենք պետք է ասենք Աշուղ Աշոտ, ինչպես եւ հրատարակված է։ Ճիշտ է երկու մասը։ Բրավո Արտուր Մնացականյան ջան։ Շնորհակալություն, հետաքրքիր ինֆորմացիա հեռուստադիտողին տալու համար, եւ ուզում եմ ձեզ ասել, այո։
Շնորհակալություն, Եվա Եգանյան. Հավեսով ու ջիգյարով կատարում էր, այո։ Շնորհակալություն, Արտուր Ալիխանյան. Հավեսի ջիգյարը, եթե համաձայնեմ, ինտոնացիայի հետ էլի համաձայնի չեմ, այսօր սաղ ինտոնացիայի խնդիր ունեմ։ Այո, համաձայն չեմ, տիկին գանը։ Աուրան լավն էր, վիճակը լավն էր, բայց դե ֆալշ էր դե հիմա։ Ֆալշն էլ է երաժշտություն։ Ասում եմ, հավեստ ու ջիգյարը տեղն է։ Հիմա ֆալշն էլ է երաժշտություն, հիմա թողենք։ Օքեյ, հարցը։ Չէ, մայստրո, ֆալշն էլ է, չէ, երաժշտություն։ Եվ Գայան Մարտիրոս։ Ապրեք, շատ լավ էր, շատ գոհ եմ ձեզանից, այսպես շարունակեք, այո։ Ոչ։ Շնորհավորում եմ։ Այո։ Ոչ։ Շնորհավորենք մասնակցին։ Շնորհավորեք, բայց ես ոչ եմ ասում։ Այո, մեկ ոչով, երեք այոյով, դուք անցնում եք հաջորդ փուլ, շնորհավորում ենք ձեզ։ Ժողովրդական Արազն անցային կուրը երգում է Քնարիկ Սարգսյանը, դիմավորենք։ Քնարիկ Սարգսյան, ժողովրդական Արազն անցային կուրը, շնորհակալություն գեղեցիկ մեկնաբանման համար, աշուղած դասը այսպես խոսք ունի, ով շնորհք չունի, ասպարեզ չելնի, ով ընդունակ է եւ լավ ձիրք ունի, մեյդան դուրս գալու նա է արժանի։ Հակառակ դրան մեր ներկադարում շատերն են իրենց երգիչ համարում անձայն, երգելու ոչ իսկ պիտանի, պատիվ են փնտրում երգչին արժանի։ Համաձայն եք։ Բրավո։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, մենք լսենք մեր ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունեն տիկին Քնարիկի կատարման մասին։
Եվ Գայանե Հովհաննեսյան։ Այո, այո, եւ այո, ապրեք։ Շնորհակալություն Եվա Եգանյան։ Հաճելի է լսել Տիկին Քնարիկին։ Ամբողջ երգը միայն այս փուլի մասին չեմ խոսում։ Այս ամբողջ ճանապարհը, որ անցանք միասին, Տիկին Քնարիկը բոլոր երգերը ինչ որ կատարում է, ամեն երգիր էությամբ զգում է երգը, իր միջով անցկացնում է եւ նոր մատուցում է մեզ։ Ես հավանում եմ միշտ ձեր կատարումները, շնորհակալ եմ ձեզ։ Մի փոքրիկ մի բան կարող եմ ասել։ Խաղիկները, մի քիչ ավելի առաջ երգեք, որպեսզի շատ ավելի հայեցի լինի։ Միայն դա։ Դա արդեն Արտուրի հետ աշխատանքի շնորհիվ, իսկ ընդհանուր առմամբ իհարկե, բրավո ձեզ եւ այո։ Շնորհակալություն, երկու այո ունենք, լսենք Արտուրին Ալիխանյան։ Տիկին Քնարիկին ես շատ եմ հավանում, ուզում եմ Եվայի ասած, որ ասում են հաճելի է լսել, ես ուզում եմ ասեմ նաեւ հաճելի է բեմի վրա նայելը, դիտելը, այդ խաղիկների հետ կապված արդեն ասեց, ավելորդ եմ համարում կրկնեմ, բայց քանի որ Տիկին Գյանն ասեց Սլավ ու Բոգո, ասեմ խաղիկների հետ կապված, Տիկին Գյանն է, չէի կարտակ եմ անում, շատ լավ էր ամեն ինչ, շատ լավ էր, շնորհավորում եմ, դե որ լավ է, լավ է, ինչ… Շնորհակալություն, երեք այո եւ լսենք Վրեժին Գիրակոսյան։ Ինձ դուր է գալիս, երբ որ մարդիկ նպատակ են դնում եւ այդ նպատակի հետևից ճիշտ գնում են։ Դուք նմանատիպ էություն ունեցող մարդ եք ինձ համար եւ դուր է գալիս այն, որ դուք աճում եք յուրաքանչյուր հաղորդումից հաղորդում եւ ավելի մոտենում եք պրոֆեսիոնալ կետերի, կպնում եք քիչ-քիչ դրան, իսկ նորիվ իհարկե ձեր ուսուցիչների շնորհակալություն Արտուր, քեզ նմանատիպ, այսինքն ուղղություն ճանապարհ տանելու համար եւ ուզում եմ ասեմ, որ բրավո, ձեզ շնորհավորում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես էլ եմ ձեզ շնորհավորում, իսկապես ինձ էլ շատ դուր եկավ ձեր կատարումը եւ դուք 4 այո ունեք եւ անցնում եք հաջորդ փուլ վստահաբար։ Ճանապարհենք մեր մասնակցին, շատ ուրախ եւ այո, մեր մասնակիցը փոքրիկ խոսք ունի, տրամադրենք նրան միկրոֆոնը։ Չի, ուզում եմ բոլորիդ շնորհակալությունս հայտնել ու ուզում եմ ասել, որ բոլորիդ շատ սիրում եմ։ Այ այսպես։ Իսկ ինձ, սիրելի բարեկամներ, մնում է միայն հայտարարել փակումը այս փուլի եւ ցավոք այսօր միայն Այդա Կարապետյանը դուրս մնաց, մյուսները անցան հաջորդ փուլ։ Ձեզ բոլորիդ ասում ենք համբերություն, ընդամենը մեկ շաբաթ, փոքրիկ ու կարճ մեկ շաբաթ չենք հանդիպելու ու նորից հանդիպելու ենք, ու ասենք, երբ երգում են Մեծերը նախագիծն է 21 TV-ի եթերում, շնորհակալություն հայտնենք մեր հանձնախմբին, իսկապես բարդ ու պատասխանատու է նրանց աշխատանքը, նրանք շատ ծանր կացության մեջ են լինում երբեմն, իսկ դա իսկապես արժի հատել։ Շնորհավորում եմ մեր բոլոր անցնող մասնակիցներին եւ ուզում եմ իմ մեծ շնորհակալությունը մեր ամբողջ հանձնախմբի անունից հայտնել մեր գլխավոր հովանավորին Ջերմուկ Գրուպ ընկերությանը իր Ջերմուկ, Բյուրեղ եւ Boom Best ապրանքանիշերով, ինչպես նաեւ շնորհակալություն հայտնենք Աստաֆյան Հոլ այս գեղեցիկ սրահին մեզ տրամադրելու համար եւ շնորհակալություն հայտնել նրանց համեղ խոհանոցին, որի խորտիկները արդեն հասցրել ենք համտեսել։ Շնորհակալություն հայտնենք բոլոր օպերատորներին, ռեժիսորական կազմին, շնորհակալություն հայտնենք Ալիխանյան բենդին, իդեմս Արեգ Արուստամյանի։ Հարգելի հեռուստադիտող, մի փոքրիկ հայտարարություն մեր ժյուրիի որոշմամբ, մեր նախագիծը վերադառնում է մասնակից, ով հարգելի պատճառով չի կարողացել մասնակցել լսումների հաջորդ փուլերին եւ մենք նրան որոշել ենք, որ բերենք նախագիծ Ռուզաննա Ղազարյանին, ով հաջորդ փուլում արդեն հանդես կգա իր կատարումով եւ կարծում եմ, որ ժյուրիի որոշումը ճիշտ կլինի եւ իհարկե դուք էլ կհավանեք մեր մասնակցին։ Իսկ ինձ մնում է ասել ցտեսություն, իտեսություն մինչ նոր ու գեղեցիկ հաղորդաշարեր 21 TV-ի եթերում։ Հաղորդման հովանավորն է Ջերմուկ Գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, Բյուրեղ աղբյուրի բնական ջուրը եւ Բում զովացուցիչ ճմպելիքները։ Boom best, որը տորչի առանց մեզ, boom best, համեր տանք տարբել մենք ես, boom best, էներգիատ լծում ես հետ, boom best, որը տորչի առանց մեզ, boom best, համեր տանք տարբել մենք ես, boom best, էներգիատ լծում ես հետ, boom best, վերսը հաճելինք ես հետ, boom best.